Forbes-ի վարկածով աշխարհի ամենահարուստ մարդկանց վարկանիշային ցուցակում ընդգրկվել է հայազգի ինը գործարար։ Հրատարակությունը 2025-ի ցուցակում ընդգրկել է 3028 միլիարդատիրոջ, 247-ով ավելին, քան նախորդ տարի։ Նրանք հարուստ են, քան երբևէ՝ 16,1 տրիլիոն դոլար ընդհանուր կարողությամբ։ Հայերից ամենահաջողակը գործարար Ալբերտ Ավդոլյանն է, որը Forbes-ի ցուցակում զբաղեցրել է 717-րդ տեղը։ Յոթ ընկերության հիմնադրի կարողությունը 5 միլիարդ դոլար է։ Արգենտինահայ գործարար և Հայաստանի ազգային հերոս Էդուարդո Էռնեկյանը 3,4 միլիարդ դոլար կարողությամբ զբաղեցրել է ցուցակի 1072-րդ տեղը։ Տաշիր ընկերությունների խմբի հիմնադիր և նախագահ Սամվել Կարապետյանը 3,2 միլիարդ դոլար կարողությամբ վարկանիշում զբաղեցրել է 1141-րդ հորիզոնականը։ Սերգեյ Գալիցկին, ազգանունը մինչև ամուսնությունը Հարությունյան, 3,2 միլիարդ դոլար կարողությամբ նույնպես զբաղեցրել է 1141-րդ հորիզոնականը։ Հայկական արմատներով ռուս և անգլիացի գործարար Անդրեյ Անդրեևը Օհաջանյանց զբաղեցրել է 1688-րդ տեղը 2,1 միլիարդ դոլար կարողությամբ։ Հայազգի գործարար Քիմ Քարդաշյանը 1851-րդ տեղից իջել է 2019-րդ հորիզոնական, սակայն կարողությունը մնացել է անփոփոխ՝ 1,7 միլիարդ դոլար։ Ռուսական Fix Price ռիթեյլերի համահիմնադիր Արտյոմ Խաչատրյանը վարկանիշային աղյուսակում զբաղեցրել է 2110-րդ տեղը։ Նրա կարողությունը գնահատվում է 1,6 միլիարդ դոլար։ Ամերիկաբնակ կանադահայ գործարար, բիոտեխնոլոգիական Moderna ընկերության համահիմնադիր Նուբար Աֆեյանը զբաղեցրել է 2623-րդ տեղը՝ 1,2 միլիարդ դոլար կարողությամբ։ Արցախի նախկին պետնախարար, գործարար Ռուբեն Վարդանյան Աֆեյանի հետ կիսել է 2623-րդ տեղը՝ 1,2 միլիարդ դոլար կարողությամբ։